Ամ երթևեկ ունենք։ Այն մի աչք կան 10 կիլոմետրը թուրատել է, այսինքն 5 կիլոմետր ժամով գերազացնում։ Այո։ Կընտրեմ եք մի քիչ ուշադրիք շեք, սպիդոմետրին նայեք, արագության գերազանցում չանեք։ Տեղը։ Բարի։ Շնորհակալություն։ Մենք դահրավ եկանք ամռան առաջին օրերին։ Նպատակը նկարահանել եւ լուսաբանել նոր բնակավայրի կառուցումը, որը միասին նախաձեռնել էին ապրելու Արցախ հիմնադրամն ու հանրային հեռուստաընկերությունը։ Սա կարևոր նախաձեռնություն է, որը կյանքի նոր որակ կստեղծի։ Պատերազմներ տեսած երբեք չհանձնված այն արցախցիների համար, ովքեր ուզում են ապրել, շարունակել, ստեղծել, շատանալ եւ իրենց ապագան կառուցել հենց Արցախի հողի վրա։ Լայնատարած մեծ բացատեր, կանաչ թուփ, տեղ-տեղ հարթ, տեղ-տեղ անհարթ։ Եվ այս ամայի բացատում պիտի կառուցվեր 100 տուն։ Սկսվեցին հողային աշխատանքները։ Տարածքը գոտիավորված է, ունենք բնակելի գոտի, հասարակական գոտի և արդյունաբերական գոտի։ Ընդհանուր մեր տարածքը 21 հեկտար է, որից 5 հեկտարը զբաղեցնում է արտադրական եւ հասարակական մասը, իսկ 16 հեկտարը բնակելի մասը։ Գործունեությունը աշխատանքից վերածվում է զուտ հասարակ մարդու, արցախցու կողքին լինել ցանկացող մարդու քայլի։ Եվ այդ ընթացքում մենք նաև պլանավորում ենք, որպեսզի կարողանան կրթական եւ տնտեսական աշխատանքների ուղղությամբ կենտրոնանանք, որովհետեւ միայն տուն տալը բավարար չէ։ Արցախը պետք է զարգացնենք կրթության եւ տնտեսական աշխատանքների ուղղությամբ, եւ հավատում ենք, որ այդ միջոցով տարբեր ծրագրերի հարթակ է հանդիսանալու այս տարածքը, այս գյուղը, որպեսզի մեր հայրենակիցները ավելի մեծ հավատով եւ ցանկությամբ ապրեն այստեղ, տեսնելով իրենց ապագան Արցախում։ Նախագծողներից մարդ կա այստեղ, բարեբախտաբար իրենք էլ մեր 100 տուն Արցախում նախագծի առաջին բնակիչներն են։ Հիմա ունեցոս է Վլադիմիր Պետրոս։ Ուրախ եմ, Վլադիմիր ջան։ Ինչ հարցեր ունեք։ Գազը լինելու է, բայց դեռ մի քիչ ուշ, բայց լուսի էլեկտրաէներգիա մատակալ նախատեսում է նախագծում։ Իսկ տնամերձ հողատարածքներ լինելու է, որ կարողանան զբաղվել անասնապահությամբ ու հողագործությամբ։ Հենց որ նայենք այս տարածքին, հենց հետևի մասում աստիճաններով բարձրանալու եմ, դեռ արդեն հողատարածք են լինելու, արդեն հողը ընդեղ մշակել։ Հա։ Բարև ձեզ։ Բարև։ Եկեք մեր գյուղ, համեցեք։ Ինչպե՞ս է, Սարմոն։ Հա, այսօր արդեն դե 3 շաբաթ է, մի ամիսա որ շինարական աշխատանքները գնում են։ Շատ բան արած է իհարկե, եթե տեսած լինեիք ամենասկզբից ինչ էր։ Հանրային հեռուստաընկերությունը հայտարարեց, որ նոր գյուղի առաջին տունը կկառուցվի հանրայինի միջոցներով։ Արցախ եկան հանրային հեռուստաընկերության աշխատակիցները, մասնակցեցին նկարահանումներին, այցելեցին շինհրապարակ։ Հանրային հեռուստաընկերության աշխատակիցները եթերից ուղիղ դիմեցին հանրությանը, մասնակցել եւ զորավիկ լինել այս կարևոր նախաձեռնության։ Արցախը պիտի ապաքինվի պատերազմի վերքերից։ Արցախցուն պիտի տրվի հնարավորություն մնալ իր հողում, ունենալ տուն, ծառ տնկել եւ շենանալ։ Այս ծրագիրը յուրահատուկ է նրանով, որ դրա մի մասնիկը կարող է դառնալ յուրաքանչյուրը այցելելով aprelouartsakh.am կայքը։ Պարզապես այցելեք aprelouartsakh.am կայքը եւ կատարեք ձեր օնլայն հանգանակությունը կամ բանկային փոխանցումը։ Հիմնադրամի հաշվեհամարին սկսեցին գալ 100 տուն Արցախում նախագծի առաջին գումարները։
Մեզ մոտ դահլավ շին հրապարակ այցելեցին բազմաթիվ հյուրեր, ճանաչված դեմքեր, գործարար մարդիկ հայտնելով աջակցելու իրենց պատրաստակամություն։ Նրանք մեզ հետ գալիս են դահլավ գյուղ, որպեսզի Արման Նշենյանը իր ֆիլմը ցույց տա դահլավում դահլավի բնակիչներին։ Այդ ֆիլմը ցուցադրվել է Ամերիկայում, Եվրոպայում, մի խոսքով ճոխ և շքեղ կինոդահլիճներում և այսօր կցուցադրվի նաև դահլավ գյուղում։ Իհարկե դահլավում էկրան չկա, միտոյան կարծում եմ դու այդ հարցը կլուծես։ Եվ ցուցադրությունը այնտեղ տեղի կունենա, բայց դա չէ կարևորը։ Կարևորը այն է, որ բնակիչները կտեսնեն Կոմիտասին նվիրված և Կոմիտասի ստեղծագործություններով լի մի հրաշալի գեղարվեստական ֆիլմ։ Դահրավի բնակիչները տասնյակ տարիներ հանգամանքների բերումով զրկված են եղել մշակույթային կյանքից։ Մշակույթի տան անմխիթար վիճակի պատճառով չեն եղել ոչ համերգներ, ոչ ներկայացում, ոչ ֆիլմի ցուցադրություն։ Այս հաղորդման շնորհիվ Դահրավը հայտնվեց հանրության ուշադրության կենտրոնում։ Կյանքն աշխուժացավ։ Մեր թիմի հրավերով գյուղ եկան ճանաչված դերասաններ, մշակույթի գործիչներ։ Իսկ Վարդան Պետրոսյանի համերգը վերածվեց տոնի։ Ինչպես գիտեք, երբ դերասանները, արտիստները բարձրանում են բեմ, բոլորս սպասեք, սպասեք, իմ նշանով ծափ եք տալիս։ Երեք, չորս։ Որ Ստեփան ակերտեն գնաց է աբորիգենի նման վազ է իքը։ Ինչ որ մեկը սոսի սածը չլսեց, տեղում դուս դեն տարածք։ Ժողովուրդ, մի հատ խնդրում եմ լուրջ, տղեկ եւ աղջիկներ, որստեղ անվտանգ լինի, աթորները հարմար լինի, լույս լինի, փշեր չլինի, որ կպնես դռանը, տեղ չլինի, որ ընգնես փոսի մեջ, ինչ որ բան չլինի, որ գլխիդ ընգնի, այս ամեն ինչը պահելով, չփոխելով։ Հեքիաթներ բեմադրվի, երաժշտության երեկոներ լինի, դաշնամուրով ինչ որ մեկը ինչ որ բան նվագի ձեր սիրած կամ չսիրած կամ նոր լսվող երաժշտություն։ Դուք գաք ինչ որ բան փորձեք անեք, դու քո գործիքը նվագես այն օրը, որ ջազ բենդի հետ նվագեցիր, դու դրան բան խփես, ուդառնիկ խփես, չես խփի ու դհոլ խփես, կապ չունի։ Ամեն մեկը մի բան անի, հավես չի լինի։ Մշակույթի տան վերանորոգումը մեզ համար ամենօրյա մտահոգության առիթ է։ Ու թեև դա դուրս է 100 տուն Արցախում նախագծի շրջանակներից, բայց այդ մասին չենք կարող չհիշել ոչ մի օր։ Մենք արդեն մտերմացել էինք գյուղի երեխաների հետ, եղել էինք նաև շրջակա գյուղերում, տեսել էինք ու գիտեինք, որ երեխաների մեջ շատ կան շնորհալիներ, բայց զրկված են իրենց շնորհները դրսևորելու, զարգացնելու և արվեստին անմիջականորեն հաղորդակից լինելու հնարավորությունից։ Դահրավի մշակույթի տան հարցը մեզ հանգիստ չէր տալիս և վերջապես հայտնվեց առաջին նվիրատուն։ Սլրիվությամբ անմխիթար վիճակա։ Իսկ այս պահին քանի հոգի կա, քանի կազմակերպություն կա, որ ստանձնելա տուն սարքել։ Արդեն 10։ Ամեն մեկս պետք է իր ներդրումն ունենա։ Այո։ Եվ ասեցի ես, վազային դեպքում 10-ախոս ունենք մեր գրաֆարի։ Ասում են հայրենասիրությունը կոնկրետ է գործը։ Հա, կոնկրետ, հիմա սա կոնկրետ գործ է։
Երևանի պետական համալսարանը ոչ միայն իր ներդրումն ունի մշակույթի տան վերանորոգման գործում, այլև կառուցում է 100 տներից մեկը նոր բնակավայրում։ Բացումը կանենք անպայման, հա։ Ձեր տան։ Մեր տան բացումը, հա, մեր տան բացումը։ Ընթացքում ճիշտ կծանոթանանք մեր տան բնակիչների հետ այդ ժամանակ, երբ որ տունը հատկացվի որևէ տանիքի, մասնակցենք։ Հոկտեմբերի վերջին սկսվեց մշակույթի տան կտուրի վերանորոգումը։ Համալսարանի տնօրինությունը գումար է հատկացրել։ Դերասան Արման Նշանյանը նույնպես նվիրատվություն է արել, բայց դա բավարար չէ։ Ինչևէ, մեկնարկը տրված է։ Հուսով ենք, որ էլի մարդիկ կմիանան և գործը կհասցվի իր ավարտին։ Թիթեղապատումը երբ է լինելու, որ արդեն թիթեղապատվի ամբողջ տանիքը։ Մաքսիմալ մասում, մաքսիմի շաբաթվա մեջ բրծած են։ Գործի բերումով ամսվա մի մասն ապրելով դահրավում, բացի այն, որ վայելեցինք էստեղի մաքուրոթը, չքնաղ բնությունը, այլև եղանք Արցախի մի շարք շրջաններում։ Շփվեցինք տարբեր մարդկանց հետ, անմիջականորեն տեսանք ու զգացինք հետպատերազմյան Արցախի շունչը, տրամադրությունները, հիացանք նրանց ապրելու կամքով, իրենց հողում մնալու հաստատակամությամբ։ Միտոյան, քանի երեխա է, Ժորան քանի երեխա ունի։ Չգիտեմ, բայց արի ես հա կզանգեմ։ Նենց վերսը չերևա։ Կներեք։ Հեմա։ Որս։ Մենք փոքր։ Իջոյան։ Հիմա մեր նոր կառուցվող բնակավայրում, Զահրավինքից։ Խաղա հրապարակ լինելու է։ Հետաքրքիր ատրակցիոն։ Օրինակ այս ատրակցիոնը այնտեղ կարա լինի, թե չէ, այսպես։ Բարեկամներ, ինչպես տեսակ, 13 տան գումարը հավաքվել է։ Հավատում եմ, որ 13-ը կդառնա 30, 40, 50 եւ այդպես շարունակ։ Շնորհակալ ենք նրանց, ովքեր միացել են մեր նախաձեռնությանը եւ իհարկե շնորհակալ ենք ձեզ, սիրելի հեռուստադիտող, որ չեք մոռանում տուն բառը ուղարկել 10:00 կարճամարին։ Միտոյան, իսկ Սեմ Սամվելյանին չենք հանդիպելու, մարդը $10,000 փողատվել։ Ստեղ չէ, Երևանում ենք հանդիպելու։ Իսկ մշակույթի տան հարցը, ի՞նչ է լինում։ Նախահաշիվ ուղարկել է նախարարությունը, Սամվելի հետ էլ նոր հանդիպել ենք, հուսով ենք շուտով կլինի արդեն շարժ։ Ամեն անգամ նման հանդիպումներից հետո, նկարահանումներից վերադառնալով տուն, մենք բացում էինք ապրելու Արցախ հիմնադրամի էջը և սպասումով նայում, թե ինչքան գումար է հավաքվել։ 100 տան համար հարկավոր է $3,000,000։ Հա, հեսա, միրոպը 3 տուն քաղաքապետարան։ Քաղաքապետարանը 3 տան փոխել։ 4, 5, 6, 7-րդ տուն։ Ազգային ժողովը իմացանք։ Ազգային ժողովը մի տան փող։ Այո։ Ահա։ 8-րդ տուն։ Հանրային ռադիոն բուն գումարները դեռ չեն փոխանցել։ Երուսաղեմի պատրիարքան։ Հա, դեռ չեն փոխանցել գումարները։ Դեռ չեն փոխանցել։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9։ Եվս 3 տան գումար էլ կա արդեն հավաքագրված SMS-ներով եւ տալ։ 3 տան գումար։ Այսինքն 1, 2, 3, ճիշտ է։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12. Ահա, 12 տան փողը կա։ Ամռան վերջին շինհրապարակ մտավ Բեռնատարը, առաջին տան տախտակներով։ Սկսեցին կանգնեցնել առաջին տան պատերը։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի բարեկամներ, այսօր հոկտեմբերի 2-ն է եւ ինչպես տեսնում եք, պատրաստ են 3 տան պատերը, 4-րդ տան պատերը ընթացքի մեջ է։ Գաղտնիք չէ, որ նույնիսկ սովորական բնակարանի վերանորոգման ժամանակ ծագում են չնախատեսված խնդիրներ, լինում են անակնկալներ։ Մեր շինարարության ժամանակ էլ խնդիրներ եղան, որոնք դուրս մնացին հեռուստադիտողի ուշադրությունից։ Բայց կարևորն այն է, որ շինարարությունը շարունակվում է
եւ չնայած կլիմայական պայմաններին, անձրև, ցուրտ եւ այլն, մեր շինարարները կանգ չեն առնում։ Աշնան վերջին արդեն սկսվեցին առանձնատների ներքին հարդարման աշխատանքները։ Մինչև այդ այս տարեվերջին մի քանի ընտանիք բնակարան անդուտ կտոնին։ Երաշտագիտության երեկոյին տուն կառուցող նվիրատուներն են առաջին ալիքը մեր հայրենակիցներին կոչ անում միավորել ուժերը արցախցի ընտանիքներին օր առաջ բնակարանով ապահովելու համար։ Հոկտեմբերին սկսվեցին նաև ճանապարհի ու ջրագծերի անցկացման աշխատանքները։ Հանուր երկարությունը 4 ու 7 կիլոմետր է։ Հա։ Իսկ լայնությունը ինչքան է։ 5 մետր։ 5 մետր գումարած 1.5 2 կողմից կողնակներ։ Շուտով մեր նախագծին միացավ Armswiss Bank-ը նվիրաբերելով 10 միլիոն դրամ։ Armswiss Bank-ի աշխատակիցները եկան շինհրապարակ ծանոթացան շինարարության ընթացքին մանրամասներին։ Ինչի բարձրացանք Դահրավի գյուղի դպրոցի կտուր։ Անակնկալ է այստեղը։ Այն լավ գործերի շարքում, որոնք արվեցին 100 տուն Արցախում նախագծից դուրս, կարելի է նշել նաև Դահրավի դպրոցը արևային էներգիայով ապահովելու խնդիրը, որն իրականացրեց Սոլարա ընկերությունը։ Եվ տարեկան ապահովումա 4500 վատ արտադրողականություն։ Կիլովատ կներեք։ Այսինքն դպրոցին ամբողջությամբ բավարար է։ Ամբողջությամբ բավարար չի կարող լինել, որովհետև դպրոցի ծախսը փոփոխական է։ Եթե պլիտական բան ավելացնեն, կարող է չերիքի, բայց իր նպատակը խնայողությունն է։ Արդեն աշխատանքը վերջնականապես ավարտված է։ Ավարտված է։ Կայանը միացված է։ Արցախի նկատմամբ մեր հոգացության մեջ կարևորը յուրաքանչյուրիս անհատական ջանքը որպես համատեղ միասնական նպատակի գրավական։ Իսկ այդ նպատակը մեկն է. Արցախցուն, ով ուզում է ապրել իր հողի վրա, սատարել։ Տարահանված շատ ընտանիքներ վերադառնալ են ուզում, բայց դրա համար նրանց տանիք է պետք՝ տուն։ Մենք պիտի անենք ամեն հնարավորն ու անհնարինը, որպեսզի արցախցի հայը մնա Արցախում, տանիք ունենա, ամրանա, չհեռանա, որովհետև առանց արցախի հայերի մեր պայքարը հանուն Արցախի չի ունենա որևէ արժեք ու իմաստ։ Արցախը պիտի հայերեն ապրի, Արցախը պիտի հայերով շնչի։ Տեսեք, մեկ դպրոցի տանիքի փոխելը, արևային պանելների տեղադրումը արդեն ոգեշնչել է ամբողջ աշխատակազմին ու երեխաներին։ Միգուցե շատերի համար շատ փոքր բան է սա, բայց հասկացող մարդկանց, ովքեր որ եղել են Արցախում, եղել են Դահրավում, նմանատիպ գյուղերում, կհասկանան, որ դա կարող է մարդկանց համար մեծ մոտիվացիա լինել մնալ եւ ապրել այստեղ։ Մեր երկրի առջև ծառացած խնդիրները, ցավերն ու խոչընդոտները մեր ներքին իմաստությամբ, մեր հավատով ու միասնական ուժով պիտի ճեղքենք։ Մենք հավատում ենք, որ ի հեճուկս մեր թշնամիների մենք դեռ մեր թռիչքով զարմացնելու ենք և մեզ, և աշխարհին։ Պետք չի անընդհատ շուռ գալ և նայել հետ։ Մեկ է,
անցյալում ամեն ինչ անփոփոխ է։ Նայենք առաջ, արջևում է, որ կարող ենք բան փոխել, և պիտի փոխենք։ Ամենուր աշխատող մարդիկ, ամենուր աշխատող շինարարական տեխնիկա, կառուցվող նոր բնակավայրեր։ Դահրավին կից նոր բնակավայրի մեր շինարարությունը ընդամենը մի մասն է այն լայնածավալ շինարարության թափի, որ այժմ բուրըն ընթանում է Արցախում։ Նկարահանումների ժամանակ մենք եղանք տարբեր շինհրապարակներում։ Տեսանք, նկարեցինք, հետաքրքրվեցինք և զրուցեցինք։ Կոնկրետ շինարարությունը ղեկավարվում է ծրագրով, ես այդ ծրագրի օպերատորն եմ։ Սա կոնկրետ սխնախ ջրաղացներ Մոշխմհատ այս համայնքի բնակիչների համար է։ 4 համայնք պետքա տեղավորվի այս գյուղում։ Քանի տունա լինելու։ 211 տուն նախատեսած է, նախագծած է։ Իսկ դու որտեղից ես։ Ես Շուշիից եմ։ Հիմա ժամանակա որ Ստեփանակերտում եմ բնակվում, ինչեր որ մեր տները կառուցվել։ Արցախում ապրում են, Արցախում լսում են Կոմիտաս, Արցախում լինում են ներկայացումների պրեմիերաներ, հող են վարում, ցանում են, ստանում են բերքը, երեկոյան Արցախի գյուղերի տներից ծուխ է բարձանում, թոնիրների ծուխ է բարձանում և երեխաները ապրում են լավ Արցախ, անկախ Արցախ ունենալու երազանքով։ Մենք հույս ունենք, և ոչ միայն մենք, որ այս նախագիծը պատերազմի միջով անցած Արցախցի մեր հայրենակիցների համար նույնպես կդառնա հույսի ևս մեկ աղբյուր և կլինի յուրօրինակ հիշեցում այն մասին, որ քանի դեռ բաբախում է մեկ հայի սիրտ, Արցախը մենակ չէ։ Եվ այս պտտվող երկրագնդի վրա մենք ունենք թանկ, հարազատ և սրբազան երկու կետ. Հայաստան Արցախ, որտեղ էլ որ ապրես Սփյուռքում, աշխարհի որ ծայրում և նույնը սա է քոնը։ 1000 տարի քանդել են, սարքել ենք, 1000 տարի ավիրել են, վերականգնել ենք, պետք է իրար թևուտիկունք լինենք, իրար սիրենք, իրար ուշտանք, մեր հողի վրայով շատ քամիներ են անցել, բայց քամիները մենակ կոտրում են թույլ ծառերը, հային կոտրվել չկա։ Կառուցել ենք, կառուցում ենք ու կառուցելու ենք։ Լավ մնացեք, հաջողություն։